Ողջույն սիրելի հեռուստադիտող, իմ անունն է հեռուստաշոուի օրագիրն է Շանթի եթերում։ Пожелай мне удачи в бою, пожелай мне не остаться в этой траве, не остаться в этой траве. Пожелай мне удачи, пожелай мне удачи. Լավ էր Արմեն ջան, մենակ մի բան, մի քիչ շատ ես գոռում, գիտես։ Հա, գիտես ինչ, ինքը էմոցիա տուր, բայց մի քիչ все-таки բղավոցը մի քիչ պակասացրու, էլի։ Մի քիչ просто հավաքած տուր, այդ էմոցիատ մի քիչ ավելի հավաքի։ Իջնես այս կողմի վրա, էլի, գիտարը, որ առաջ ես բերում, հա, գիտարը, որ առաջ ես բերում, արդեն ես փակում ես, հա։ Շատ լավ է։ Սոլո է պարծեր ժամանակ միկրոֆոնին դեմ փակելու ես։ Ու կգաս այս կողմ դու կնվագես ու երկի ընթացքում, ամբողջ ընթացքում կապը հանդիսատես հետ, որտեղ դու ասելիք ունես։ Ու քո այդ էներգետիկան, այսինքն շատ ասելիք ունես ու շատ դրական էմոցիաներ ա քեզնից գալիս։ Թե չէ, իսկ որ երկելու ընթացքում դու նայում ես գիտարի, ստացվում է երկխոսություն գիտարի հետ, չէ, հասկանում ես, պետք է այդ քո ասելիքը հանդիսատեսին ասես։ Արագ ասա բառերը ավելի։ Սաթենիկ ջան, շատ լավ է, հա, բայց ուզում եմ, որ առաջին իսկ պահից, երբ որ սկսում ես երգը սովորել, շատ կարևորը մի անգամից դիկցիան շատ լավ արտասանես բառերը, հա, շատ թույլ է։ Տամ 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 պապամ պապապապամ։ Սաթենիկ ջան, նախ մաքուր, հա, այդ ինքը բավականին դե բարդ երգ ենք ընտրել, բավականին, երբ որ խոսակցական բառեր ես ասում, տոնայնության մեջ ասա եւ բացի դա էլ անցումային նոտաներ կա, որ կրծքայինից փոխում ես ֆալցետ կամ գլխային ես, հա, տանում, մի արա, դու այդ դիապազոնը ունես։ Մի հատ երգի այդ մասը։ Love to me on my parade։ Ապրես։ Գալես, ռաս, հասկացար, ուզ այդ հավաքում ես, չի կարելի տենց։ Պա, ռաս։ Բացր։ Սերեց։ Շարժումն հստակ կար, այս որ գալիս ես առաջ, 1, 2, ձերքդ աշխատում է այստեղ, հասկացար, ստեղ էլ ռաս, պա, պետքա ոտքդ ձգի, ոտքդ էլ աշխատացրու, հետո նայ, եկար կողք, բայց կամ պետքա շատ կա շտատիվից ես կոմ, որ ոտքով դու սենց գալիս ես անընդհատ կպնում ես, խանգարում ես, կամ առաջ արի։ Լավ, ներսը բաց արա, թիպը բաց արու։ Yeah!
դու վերևներից մի վախեցի։ Այս քո միկրոֆոնների շարժումները ասում ան նրանից այդ ու շատ ռիսկի ես տանում, որ դու վախենում ես վերևի նոտաներից։ Չէ, նոտաները։ Ու դու ռիսկի բան է անում։ Զարթում չի ձայնալարը, դրա համար խոսքի քիչ դուզ գա։ Այսինքն մի թեթև որ վտանգ ես դու զգում, միանգամից այսպես բաներ ես անում։ Հետո վերևները դու լավ բաց արա, ներսից քիմքը լավ բարձրացրու վերև, որ ինքը բացվի։ Մնացածը նորմալ է։ Աշկերտ փակի այդ պայն զգար։ Красивых фраз это облагает рот лепестками белых роз. Я ваше ложе заселю. Հասկանում ես? Այնքան ես իր որ тебя до слез. Չէ, ես Без ума. Տրամադրությունը կապ չունի ձայնի հետ։ Տրամադրություն չէ, դու երգի ոչինչ։ Բայց դու զգաս, այդ հասկանում ես։ Դու պետք է զգաս, Արթուր ջան, հիմա կապ չունի, որ այսօր ձայնդ նստել է, ոչինչ։ Կբացվի վաղը, բայց դու պետք է դա ապրես։ Месажи красивых фраз. Հա։ Из роз. Չկրակ մի արա էլի։ Лепестками белых роз. Նև չկա։ Я ваше ложе заселю. Դու բոլորին պետք է համոզես, որ ինքը այն միակն է, որին հենց հիշում ես, միանգամից արդյունքներ ա գնում աչքերից, հասկանում ես։ Դու չես համոզում։ Չնայած դու ինքդ էլ չես հավատում, այ եթե դու հավատաս, տենց մեկը լինի, դու իրանց կապ, դու ինքդ պետք է դա զգալով։ Որտեղ ինքը շատ լավ երգա, ինքը շատ լավ է կատարվում, հասկանում ես, ու դու կարող ես։ Ալիքը կարող ես անել։ So if you want it now, հետո շրջեցի հիմա sense I'm go շեշտում ես go ու անում ես արդեն ինչ որ կասին կետով Okay, one բան ամենակարևորը բացի առաջ նայ գնացին կո գնաց շատ քիչ շրջվեցի արի հանդիսատես հասկանում ես կոնկրետ առաջ հետը չի հարցը գնաց ստեղ ավելի ակտիվ է պետք է գիտարը գնաց այդ վիճակը հա You only say this is the last time, but you ain't living no more. Daddy, you're mine. Just peeling boxes in front of the door, trying to block it. Daddy, please, Daddy, don't leave. Daddy, no, stop it. Goes in her pocket, pulls out the tongue and they gon' lock it. It's got a picture. It's got a picture. And she's just standing in the mirror. This fucking walls must be talking, cause man, I can hear her. Now go out there and show Daddy love it before it's too late. And this I go to walk out of my bedroom door. It turns to stage, they're gone. Այստեղ բառերը պետքա կարդաս, չէ՞։ Դեռ չես հասրել սովորել, վստահ եմ որ կսովորես։ Ուրեմն Հակոբ ջան, շատ լավ ապրես։ Պետքա շեշտեմ, որ դու այն մասնակիցներից ես, հա, որ արագ հասկանում ես քո դեմ արժև դրված առաջադրանքը ու արագ կատարում ես, հաճույք է պատճառում քո հետ աշխատելը, հա։ Քեզ ինչ որ բան սովորացրել։ And I didn't feel a thing, so baby, don't feel no pain, just smile back. And when I'm gone, just carry on, no more rejoices every time you hear the sound of my voice, just know that I'm looking down, you're smiling. And I didn't feel a thing, so baby, don't feel no pain, just smile back. Just dream. Okay, վատ պատմություն ես պատմում, որը որ ինքը չի կարող լինի հանգիստ դեմքով։ Միգուցե, բայց տարբերակները ավելի շատ տանում են դեպի ագրեսիային, էլի ավելի շատ
Հա, էլի շարժում կլինի, բայց այնպես չի ոնց որ Rain Man-ի։ Հա, չէ, ոչ։ Ավելի շատ փոխի միկրոֆոն, քեզ ազատ բայ, բայց այս ասելիքը ինքը վատ բանի մասին է, էլի։ Այսօրվա օրագիրը մոտեցավ իր ավարտին, իսկ թե ինչպես ելույթ կունենան մեր մասնակիցները, արդեն կդիտենք կիրակի օրը։ Մինչ համերգը, հաջողություն։